Բավականին լավ գիրք է, խորհուրդ կտամ կարդալ։ Բավականին լավ գիրք է, խորհուրդ կտամ ապրես։ Անդրի Մատիսը այն հեղինակներից է, որ միտում է ունեցել իր ներդրումը ունենա արվեստի զարգացման մեջ։ Ինքը ոչ թե ուղղակի հեղինակ է եղել, ով տաղանդ է ունեցել, ինքը մարդ է եղել, ով անընդհատ մտածել է։ Իր ձեռագիրը բնականաբար երևում է բոլոր ստեղծագործությունների մեջ, բայց իր աշխատանքները տեխնիկապես ու ոճային մեկը մյուսից տարբեր ու մեկը մյուսից հաճարար են։ Ունի նույնիսկ աշխատանքներ ռեալիզմի ոճի մեջ, իմպրեսիոնիզմի ոճի մեջ, աշխատանքներ ունի պոինտիլիզմի մոտեցմամբ, քաթաուտ տեխնիկայով արված իր աշխատանքները հավաքված են Մատիս ջազ անունով հավաքածուի մեջ։ Մինաս Ավետիսյան 20-րդ դարի հայկական գեղանկարչության ամենաազդեցիկ կերպարներից մեկը։ Մինաս Ավետիսյանի հիմնական աշխատանքները ազդված են ֆովիզմից, դա տեսնում ենք իր ստեղծագործությունների մեջ։ Մինաս Ավետիսյանի ամենահայտնի ստեղծագործություններից մեկը, որով իրեն կարող եք ճանաչել, դա ինքնադիմանկար ստեղծագործությունն է, կինապատկերներն են իր, դիմանկարները, էսքիզային հիանալի աշխատանքներ ունի։ Մինաս Ավետիսյանի աշխատանքները ցուցադրված են հայտնի ցուցասրահներում, ինչպիսիք են Artsy, Art Major ու Sotheby's։ Իր արվեստանոցն այրվելու աշխատանքների ինչ-որ մասը ոչնչացվել են, բայց այն աշխատանքները, որոնք որ կան, արդեն բարձ խոսում են իր ստեղծագործական տաղանդի մասին։ Ինչա ֆովիզմը։ Վառ, կոնտրաստային գունային համադրություն, գույնը դառնում է հիմնական արտահայտման լեզուն ստեղծագործության մեջ։ Իհարկե գույնի զգացողականության գաղափարը արդեն իսկ առաջ էր մղվել իմպրեսիոնիստների։ Ֆովիզմով արդեն տեսնում ենք նշաններ դեպի ավելի տարածական մոտեցումից ստեղծագործությունների դեպի երկուդե կառուցվածքներ, այսպես ասած։ Կա այսպիսի մի գիրք «Իմ Մինասը», հեղինակը Յակով Զարգարյան։ Գիրքը կենսագրական է գեղարվեստական ոճի մեջ, բավականին հետաքրքիր է գրված, քանի որ գրքի միջոցով հնարավոր է ծանոթանալ թե Մինաս Ավետիսյանի ստեղծագործական մտածողության հետ, թե իր հետ որպես անհատ, ինչը որ կարծում եմ նաև կարևոր է։ Բավականին լավ գիրք է, խորհուրդ կտամ կարդալ։